Պարոն Բաբլոյան, ձեզ համար քաղաքականության էջը արդեն այլևս փակված է։ Ինչու՞, ես զբաղվում եմ քաղաքականությամբ, բայց եթե այդ առումով իհարկե բարձր եմ գնահատում այն ծրագրերը, որը նա ձգտում է ներդնել Հայաստանում։ Իհարկե ես քիչ առաջ նշեցի, ճանապարհը դժվար է, նամանավանդ այնպիսի ծրագրեր, ինչպես խախոտի դեմ պայքարը կամ հանրային առողջապահական ծրագրերը, որոնք որ ոչ թե վաղը կամ մյուս օրը պետք է տան նրանց արդյունքները, ինչպես օրինակ վակցինացիան, այլ տարիներ հետո պետք է արդյունքները գնահատվեն, իհարկե դրանք շատ դժվար են։ Ավելի հեշտ է, երբ որ դու վիրաբուժական ծրագիր ես անում և հիվանդին վիրահատում ես, մյուս օրը արդեն առողջացել է, արդյունքը ակնհայտ է, բայց նման հանրային առողջապահական ծրագրերը, ինչ խոսք, նրանք շատ ավելի էֆեկտիվ են, շատ ավելի կարևոր, բայց շատ ավելի դժվար են ընկալվում թե հասարակության, թե ասենք նույնիսկ շատ անգամ բժիշկների կողմից։ Իսկ ազգային ժողովի աշխատանքը ինչպես է գնահատում այս փուլում, նաև ազգային ժողովի նախագահի աշխատանքը։ Դե, քանի որ տենց շատ չեմ հետևում, ոնց որտեվ ադ չեն աշխատում, բայց ես առանձնապես տենց շատ չեմ հետևում քաղաքականության, այո։ Առողջապահության ոլորտում իշխանափոխությունից հետո բազմաթիվ կոռուպցիա գործարքներ բացահայտվեց, սկսած Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոց հետ, հանրապետական իշխանության օրոք ինչու էր այս ամենի վրա աչքակվել։ Այդ հարցերի պատասխանը կտան նրանք, ովքեր որ դրանով զբաղվում են, քանի որ հարցերը չեն ամփոփված, քննությունները չեն ավարտված, ես կարծում եմ ժամանակից շուտ եկեք գնահատականներ չտանք։ Ծխելու դեպ պայքարում Արսեն Թորոսյանը կհաջողի արդյոք ըստ ձեզ։ Վստահ եմ, որ պետք է հաջողի, իսկ եթե չհաջողի, բոլորիս դժբախտությունը կլինի։ Բաբլոյան, հիմա դուք ինչ եք զբաղվում։ Միայն նոր ծրագրեր ինչպես եք գնահատում, սանավիացիա։ Այդ արդեն ասել եմ, հա։ Նայք, սա արդեն 5-րդ համագումարն է և սա պետք է շարունակական լինի, ինչու, որովհետև սա տալիս է մեզ հնարավորություն, որ մենք աշխարհի տարբեր զարգացած երկրներում եղած մեր հայ մասնագետներին հրավիրենք Հայաստան և իրենց հետ կիսվենք մեր փորձը, մեր գիտելիքները, վեցնենք իրենցից ամենա են արդյականը, ամենապիտանին, որը անհրաժեշտ է Հայաստանի համար։ Նամանավանդ Հայաստան, որը փոքր երկիր է, որը կարիք ունի ավելի շատ տեղեկատվություն ստանալ ավելի մեծ ու զարգացած երկրներից։ Միջազգային որ կազմակերպություններից առողջապահության ոլորտում ինչ հատվածներ կան, որ մենք պետք է վերցնենք իրենց։ Ոլոր հատվածները։ Պարոն Բաբլոյան, Սերժ Սարգսյանի հետ վերջին անգամ եկեք հանդիպել։ Դժվարում եմ պետք ասեմ, բայց հաճախ հանդիպում եմ։ Կապերը պահպանում են, այսինքն իշխանության հետ նախկին։ Սերժ Սարգսյանի հետ, այո։ Ես մնում եմ Արա Բաբլոյան։ Ես մնում եմ Արա Բաբլոյան ասպնսիս։ Կուսակցական եք տարում։ Ես մնում եմ իմ տեսակետներին։ Պարոն Բաբլոյան, այս կամ համ 1 տարի անցավ, ի վերջո կարողացաք այսպես ձեր մեջ գտնել այն հարցի պատասխանը, ինչու հայրեր հազարավոր քաղաքացիներ մերժեցին հանրապետականներին։ Ամեն դեպքում ես պատասխան եմ տալի իմ կեցվածքով, իմ պահվածքով։ Մնացածը դուք արեք ձեր հետևություն։ Ես հետևություն անելու կարիք չունեմ։